մեքենա, նույն մտով գոզում։ Որո։ Մեքենա տավեսան։ Համերով ժողովրդին գցելով տակը մայթերով քշումա, ժամն էլ 10:55-ը, նայեք ինձ էլ էր ավտոյի տակ գցում, հազիվ փախա ու խոտվա, նայեք ոստիկանները բոլորը հետևից էին ընկել, չէին կարող ոչ մի ձևի այդ ավտոն կանգնացնեին. Նայք հրապարակ հասա, հելեն այդ փախնում ավտոյով, ոստիկաններն են հետևից չեն կարում կանգնացնել, ոստիկանները հանեցին իրանց զենքերը և սկսեցին կրակել պագրիշկեքի, որ կանգնացնել, բայց մեկը առանց պագրիշկա էր ինքը քշում, հենա նայք հետևից են ընգե, ոչ մի ձև չեն կարում կանգնացնել, արդեն 40 րոպեա հետևից են ընգե, այնց բան չէի տեսել, մենակ GTA-ում էի տեսել. Я на площади. Вот. Смотрите, что стало с автомобилем полицейского. Вроде остановили машину. Если что, я доложу. Страдал. Сейчас еще скорая помощь подъехала.